Մին խոյնում ամտանգության համաժողովի շրջանակում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հակամարտության թեմայով քննարկմանը Ստեփանակերտում ուշադրությամբ էին հետևում։ Արցախի հետ երկխոսությունից այսօր հրաժարվող Իլհամ Ալիևին Հայաստանի Հանրապետության վարչապետը հիշեցրել էր։ 1990-ականների սկզբին Բաքուն հոժերակամ էր խոսում Ստեփանակերտի հետ։ Ադրբեջանի նախագահը կրկին դիմեց պատմական փաստերը խեղաթյուրելու տարբերակին, ինչը Դավիթ Բաբայանի համոզմամբ Իլհամ Ալիևին հերթական անգամ աննախանձելի վիճակում է դնում։ Ես պարոն Ալիևին խորհուրդ կտայի ավելի լավ ուսումնասիրել սեփական պատմությունը, եւ օրինակ նույնիսկ ունենք առաջարկներ, այս պիսի մի հետաքրքիր գիրք է վերջերս լույս տեսել Տել Ավիվում եւ Մոսկվայում Չեզոկ գիտնականի կողմից, մի հատ թող ընթերցեն։ Ադրբեջանի նախագահի հայտարարություններից որոշակի եզրակացություններ կարող ենք եւ պարտավոր ենք անել, գնահատում է Դավիթ Բաբայանը։ Հակառակորդը իրոք չի փոխել ոչ իր նպատակները, ոչ իր տեսլականը, ոչ իր ցանկությունները, ոչ էլ մեթոդները։ Մեսիջեր պարունակում նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքը Երևանը մնում է բաց բանակցությունների համար։ Հայկական կողմը փաստորեն ցույց տվեց, որ պատրաստ է շարունակել երկխոսությունը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, եթե որևէ մեկը մտածում է, որ հակամարտությունն ունի ռազմական լուծում, ապա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կարող է հայտարարել, որ այդ ճանապարհով հարցն արդեն լուծված է։ Ըստ այդմ ռազմական շանտաժը չի կարող Բաքվի հաղթաթուղթը լինել։ Ինչ վերաբերում է տարածքային պահանջներին, ապա այդպիսի քունի նաև հայկական կողմը, շեցրել է Նիկոլ Փաշինյանը նշելով Շահումյանի մասին։ Պաշտոնական Ստեփանակերտը բարբերաբար դրանց մասին խոսում է։ Երբ որ մենք խոսում ենք, հիշում եք, տարածքային խնդիրների մասին, մենք միշտ ասում ենք, որ մենք չունենք տարածքային հարց, մենք ունենք սահմանների հարց, իսկ սա շատ ավելի լայն է, քան Ադրբեջանն է պատկերացնում։ Եվ միշտ շեշտում ենք, իսկ ո՞ւմն է Շահումյանը, ո՞ւմն է Գետաշենը, ո՞ւմն է Հյուսիսային Արցախը։ Մյունխենյան քննարկումից Ստեփանակերտում հետևություններ են անում միջազգային ուժային կենտրոնները, կողմերից պահանջում են խաղաղ կարգավորում, իսկ կողմերն այս պահին դեռ ընդհանուր եզրերից հեռու են։ Ստատուս քոյի պահպանմանը այլ ընտրանք չկա, քանի որ կողմերը ունեն լրիվ իրարամերժ մոտեցումներ։ Դավիթ Բաբայանն այսօրվա իրողություններում հակամարտության կարգավորման գործընթացում ճեղքում չի ակնկալում, Ադրբեջանում իշխանապահություն է սպասվում, որին կհաջորդի բանակցային գործընթացում ժամանակավոր դադարը։ Սամվել Բալայան, Էպիկենտրոն։